Մասնակցել է, թե հարց-պատասխան լինելու։ Բայց հետաքրքիր հարց։ Իմաստ չեք տեսնում։ Իմաստ չենք տեսնում։ Ես կարծում եմ շատ ճիշտ կլինի նշված հարցերին պատասխանի խմբակցության ղեկավարը կամ խմբակցության քարտուղարը։ Բոլորիս համար, գրեթե բոլորին, ում տեսնում եք, առաջի անգամ են այստեղ, առաջի անգամ են այստեղ, եւ մեզ համար խնդիր է դրված, որ այն փոփոխությունը, որը չի ստացվել մինչեւ հիմա, նաեւ Ազգային ժողովի որպես ֆակտոր Հայաստանի քաղաքական դաշտում, մենք փորձենք դրան հասնել։ Բոլորս, գրեթե բոլորս, բացի պարոն Վարդևանյանից, առաջի անգամ ենք եւ նոր ուժ ենք, եւ պետք է ձևաչափերով հասկանանք, թե ոնց ենք Ազգային ժողովի վարկանիշը փոխում, ոնց ենք ուժ ձևավորում այնպիսի, որը կկարողանա Հայաստանում որակական փոփոխություն անել։ Կաթողիկոսը նիստին ներկա չլինի, որտեղ հրավիրված չի։ Դուք կմնաք ներսում, թե դուրս կգաք։ Դա արդեն ընթացքում։ Կոտրել եք այն կարծրատիպը, որ ընդդիմությունը բոքսի տանձիկ է դառնալու այստեղ։ Իսկ կառուցողական քննարկման պատրաստ եք աշխատանքների, թե ավելի ռադիկալ է լինելու ձեր մոտեցումը։ Կներեք։ Կառուցողական աշխատանքի եք պատրաստ իշխանության հետ, թե ավելի ռադիկալ, ավելի կտրուկ մեթոդ։ Կառուցողական ասելով, այսինքն մարդկանց հետ, ովքեր 58,000 ձայն են կեղծել, կառուցողականը շատ հարաբերական բան է։ Ովքեր գալիս են ստեղ 58,000 ձայն կեղծած։ Բայց մենք ունենք մի քանի տրամաբանություն։ Դա երկրին, հողի վրա, երկրի շահն է, եթե հետաքրքիր երկրի շահի հետ կապված օգտակար բան բերեն, մտածենք, քննարկենք, բայց այն ուժը, որը 58,000 բաց մարդու ձայն է կեղծել, այն ուժը, որը գիշերը ժամը 2-ին կանգնացրել է քվեաթերթիկների հաշվարկը, չեմ կարծում, որ իրենք կառուցողական աշխատանքին պատրաստ են։ Իհարկե, եթե օգտակար բան են բերում մեր երկրի համար, մենք կքննարկենք։ Իսկ հանձնաժողովի նախագահների թեկնածուներ առաջադրել եք։ Այդ ուժը օգտակար բան կարող է բերել։ Իսկ եթե տիրական սկսվելու ՔՊԱ-ականներին ընդդիմադիրների դաշտ բերելու, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթացը։ Ալեք ջան, Ինչ ա եղել։ Այսօրվանից մեկնարկել է ՔՊԱ-ականներին դեպի ընդդիմադիր դաշտ բերելու գործընթացը, որ իմպիչմենտ հայտնվի Նիկոլ Փաշինյանին խորհրդարան։ Պրոցեսի մասին ընթացքում արդյունքներից կիմանանք։ Խնդրում եմ կոլեգաներից թույլ տանք ներս մտնենք։ Եվ հանձնաժողովի Եթե տիրադավ հոգևորական օրհնի այս այդ չակերտավոր օրհնի։ Տիրադավ հոգևորականը հոգևորական չէ, որ օրհնի։ Հետևաբար եթե Նիստին, թե դուրս եք ինչ եք անելու դուրս։ Գործընկերներ, Բոյկոտելու եք նիստը։ Ներողություն եմ խնդրում։